Այո, շատ հարցերի հարցեր այս բահի դրությամբ, դուք գիտեք, որ երկիրը 40-րդ շաբաթից արդեն մտել է գրիպի եւ սուրճնչառական վարակների սեզոնում, եւ այսօրվա վարակի գրիպի համաճարակավանական վերլուծության արդյունքները վկայում են, որ անգամ սուրճնչառական վարակների ամենացածր շեմից մենք գրեթե 1.8 անգամ ցածր հիվանդացության մակարդակ ունենք։ Այսինքն, սա ինչի մասին է վկայում։ Վկայում է, որ այո, սեզոնը գրիպի եւ սուրճնչառական վարակների արդեն հարաբերությունում սկսված է։ Այն հիվանդացությունը, որ այսօր գրանցվում է, դա բնականոն է օրինաչափ է այս սեզոնի համար, թե հետագայում արդեն ինչ կլինի եւ ինչ հիվանդացության պատկեր կունենանք, ապագան ցույց կտա։ Ինչ վերաբերում է սպասվող շրջանառող հարուցիչներին, ապա ասեմ, որ ներկայությամբ գրիպի հարուցիչներ այսօրվա դրությամբ, այս պահի դրությամբ չեն շրջանառում, շրջանառում են շնչառական վարակների այլ հարուցիչներ, ռինովիրուսներ, ադենովիրուսներ, պարագրիպ եւ այլն, որոնք որ ավելի թեթեւ ընթացք ունեն, ավելի այսպես հիվանդն ավելի հեշտ է կազդուրվում, հեշտ է վիճակից դուրս գալիս, բայց այս համատեքստում ցավոք սրտի նորից էլի հիվանդացության մեծ մակարդակը բաժին է ընկնում մեր մանկական ազգաբնակությանը, մասնավորապես 0-5 տարեկան։ Հաջորդ հարցը ես անցնեմ առաջ, ասեմ, որ հիվանդանոցներում այս պահի դրությամբ բավականին հանգիստ իրավիճակ է, խառնաշփոթ չկա, հիվանդանոցներն այսօր պատրաստ են սեզոնին, բժիշկները պատրաստ են, եւ այսօրվա աշխատաժողովը արդեն ինքնին վկայակոչում է, որ հանրությունը, բժշկական մեր ուրեմն անձնակազմը արդեն գիտի, տիրապետում է եւ իրազեկված է եկող սեզոնի մասին։ Ավելին ասեմ, որ բուժման հարցերով եւս առողջապահության նախարարությունը նախաձեռնելու է եւս 1 աշխատաժողով, նորից էլի միջազգային փորձագետների կողմից հրավիրված են նրանք լինելու, որպեսզի կարողանան բուժական բոլոր միջոցառումներն էլ միջազգային ստանդարտներին համահունչ իրականացնելու։ Ձեր դերը այս պարագայում, հարգելի լրագրողներ, որպես նախարարության դեսպաններ, որպես մեր խոսքը ճիշտ փոխանցելու, եւ նաեւ այս նկարները եւս մեկ անգամ ուզում եմ բարձրանալ, որ սրանք ինքնանպատակ չեն, այսինքն երեխան լինելով հանրության հայելին, փորձում ենք նաեւ այս նկարների վերլուծությունների արդյունքում նաեւ մեր իրազեկման աշխատանքներն ավելի նպատակային եւ ավելի ուղղորդված իրականացնել։